դուք ոնց կլինեք իշխանություն, հա անդիմություն չլինի, Աշոտյանից ի՞նչ անդիմություն։ Հիմա որ նայում եք Աշոտյանը, հանրապետականը լավ անդիմություն է, վարչապետը լավ վարչապետ է։ Տեղերը փոխվե։ Իմ արձիկոներ կլնգում, իմ Աշոտյանը կլնգում։ Լավ է կլնգում Աշոտյանը։ Ոչ, ես ին շատ է լավ խոսում։ Ինչ կա բաստեղ տենան պետք խոսան։ Չէ՞ իրանց գոն։ Ինչի՞ չէին փակում ժամանակին։ Բադրաբար, տեսա՞ր ինչ եղավ։ Տեսա՞ր։ Հիմա ուր են նրանք։ Խնդրեմ։ Փակում են բաստեղը, փոքր են ցույց են տալիս։ Այսինքն, այսօր մի տարի անցել է, չէ՞։ Հիմա մենք պետք է փորձենք նախ երկրի մթնոլորտը դզենք։ Իրոք բերանք Թավշայի։